թե տնտեսվարողը իշքան եկամուտ ունենա։ Ապրանքը մենք բերում ենք, տվյալ դեպքում մեքենաները բերում ենք ու վաճառում ենք, ու 90% կամպանիաները վաճառում են $300-500 ֆիքսված միջնորդավճար կա, որը անկախ մեքենայի արժեքից այդ գումարն ավելանում մեքենայի վրա, տվյալ միջնորդավճարով ներմուծում ենք մեքենան։ Բայց այս կառավարության այս որոշումով ինչ է ստացվում։ Կառավարությունը ստիպում է, որ մենք մեքենա ոչ թե վաճառենք ֆիքսված միջնորդավճարով, այդ $300-500 ու նայած կամպանիա, նայած միջնորդավճար։ Այլ ստիպում է, որ 20% մենք վերադիր գանք, նոր այդ գնով վաճառենք։ 20% վերադիր իրենց ինչ է ներկայացնում, որ մենք պետք է այդ 20% վերադիրից հարկվենք։ Դրանից առաջանալու է ավելյալ շահութահարկ, ավելյալ առաջանալու, բայց չենք կարա այդ ձևով վաճառենք, քանի որ ճանապարհին մեր կամպանիաներն են, ու մյուս կամպանիաներն են, ունենք ճանապարհին բավականին շատ մեքենաներ, ում հետ որ այդ հաճախորդների հետ կնքել ենք նախնական պայմանագրեր, որ այս ֆիքսված գնով վերելու ենք, հացնենք այս մեքենան, տալու ենք ձեզ Հայաստանում աքսեզերծված վիճակում։ Այս դեպքում արդեն ստիպված այդ պայմանագրերից պետք է շեղվենք։ Իսկ այդ շեղումը ինքնին առաջացնելու է ուրիշ խնդիրներ, ու հաճախորդների հետ արդեն խնդիրներ առաջացել, որտեղ մարդկանց հետ պայմանավորվել ենք, որ այս գնով ենք բերելու։ Սենց մոտավոր թվերով ես ձեզ ասեմ, մեքենան եթե նստում է ինքնարժեքը $20,000, ֆիքսված միջնորդավճարը անկախ մեքենայի արժեքից $300-500, այս դեպքում արդեն հավելյալ մի հատ $1,500 հարկ առաջանելու շահութարկի ու ԱՀ-ի տեսքով։ Բայց այդ գումարը ֆիզիկապես տնտեսվարողները չեն կարող վճարել։ Կոնկրետ մեր կազմակերպությունը ունի ճանապարհի մոտ 60-70 մեքենա, միջին արժեքը $20,000 մեքենայա, տվյալ դեպքում առաջանալու հավելյալ ինչ-որ $100,000 հարկ, որին ոչ մեկս չենք սպասում։ Բացի հարկից նաև իրացնելու խնդիրը առաջ է կանգնում, ոնց ասած, վաճառել նաև մեքենա։ Իրացնելու խնդիրը այստեղ ուրիշ հարց է։ Դա բերում ենք, մենք պատվերով ենք մեքենաները բերում, հաճախորդներն են իրանք իրացնելու, դա ուրիշ հարց է, թե հիմա Ռուսաստանում օրենքները փոխվել իրացնելու հետ կապված, դա ռուսաստանյան օրենքներն է, բայց այս պահին խնդիրը մեր կառավարության ընդունած որոշումն է։ Մեր առաջարկը այն է, գոնե ինչ որ ժամանակ տան, որ ճանապարհի մեքենաները գան, հասնեն, ինչպես նախկինում եղել այդ ֆիքսված միջնորդավճար վերադիրը մենք գանք վաճառենք ու այս ձևով առաջնորդվենք առաջ, որովհետև ցանկացած, ես ձեզ բարձր ասեմ, էլի, որ 15 տարեկան երեխան դաժե, կարա ինքը տենա, թե այդ մեքենան Ամերիկայի աճուրդից երբ է գնվել։ Եթե դեկտեմբերի 1-ից է որոշումը, թող փոխեն որոշման մեջ, որ դեկտեմբերի 1-ից հետո գնված մեքենաներին է վերաբերում այս որոշումը, ոչ թե դեկտեմբերից 1-ից հետո գրանցված մեքենաներին, որովհետև մեքենաները մինչև Ամերիկա ջուրդից առնում են, մինչև գալի հասնում են Հայաստան, տևում է մոտավոր 3-4 ամիս տևում է։ Դրա համար առաջարկում ենք գոնե 6 ամսով, 7 ամսով հետաձգվի այս որոշումը, կոնկրետ այս գծով որոշումը, ինքնին շատ վատ որոշում է, այսինքն այս գործը գնալու է դեպի անկում միանշանակ։ Տեսեք, դուք ասում եք 20% թանկ վաճառեք, որ պետությունը տեսնի, որ դուք այդքան եք շահույթ ստանալու։ Դրա հիմնավորում, ես չգիտեմ խե ինքը տենց որոշել, այսինքն այս որոշումով ինչ է դուրս գալի, որ ինքը կարա, չգիտեմ, 15 օրից էլ ելնի, կառավարության նոր որոշում լինի, որ մեքենան նստում է $10,000, պետք է առնվազն վաճառի $20,000-ով։ Ինքը այսքան ոչ թե վաճառի $20,000-ով, դուք ուզում եք $11,000-ով վաճառեք, բայց դուք հարկվելու եք $20,000-ից։ Այս է խնդիրը, ու բացատրություն չկա, խի 20% ավել գանք, եթե 20% ավել են գալի, պետք էր նորմալ իրազեկել բոլոր տնտեսվարողներին, ավտոներկրողներին, որ դեկտեմբերի 1-ից ցանկացած գրանցում, Հայաստանում ցանկացած գրանցում 20% ավելով է լինելու։ Վերել եք մեքենան եկան ձերվանստելով կոպիտ օրինակ $10,000, դες ասում եք դուք գրեք, որ այդ մեքենան $12,000 է։ Մեզ տիպում են, այդպես է դուրս գալիս, եթե մենք թեկուզ վաճառենք, ինչպես հնում վաճառենք $10,500-ով, մեր միջնորդավճարով ֆիքսված, կառավարությունը ասում է դուք հարկվելու եք ամեն դեպքում $12,000-ից։ Դուք էլ ստիպված պետք է $12,000-ով վաճառեք, որ Այդ կա ստիփած 12000 դոլարով վաճառեց, բայց այդ ինքնին առաջացել է նոր հարկեր, որը հաճախորդների հետ ու տնտեսվարողների համար շատ լուրջ բեռ է։ Իսկ դուրս է գալիս, Կառավարությունը որոշում է մեր եկամուտը ինչքան պետք է լինի, կառավարությունը հիմա նույն որոշումով, չգիտեմ, կարա նույն ոնց որ կրկնեցի, կարա 20-ից էլ որոշի, որ 20% վերադիր չեմ ուզում, 100% վերադիր եմ ուզում, առանց բացատրության։ Բայց այդ 20% ինքը լավ տեղյակ են կարծում, կառավարություն ու ցանկացած հիմա օնլայն կայքեր հաշվիչներ կա, կոնկրետ մեր կայքի հաշվիչներ որ մտնեք, որտեղ ֆիքսված է, որ միջնորդավճարը կոնկրետ մեր կազմակերպության դեպքում 450 դոլարը միջնորդավճարը, անկախ մեքենայի գնից, 50000 դոլարանոց կլինի թե 5000 դոլարանոց մեքենա կլինի, 450 դոլարը միջնորդավճարը։ Բաստաբյալ դեպքում այդ 50000 դոլարանոց մեքենայի դեպքում ինքը ստիպելու է ես 60000 դոլարից հարկվեմ, որը առաջացնելու է մոտ 3500 դոլար հավելյալ հարկ, բայց ես 500 դոլար միջնորդավճարով եմ բերում ու հաճախորդի հետ էլ նախնական պայմանագիր ունեմ ֆիքսած, որ տվյալ մեքենան էս գնով եմ բերելու։ Մենք հարկվում ենք, ստեղ տոկոսով չի, ստեղ ավելացու շահութահարկն ես էլի նույն հարկվում, նույն ձևով ես դու հարկվում, ստեղ քո վերադիրի հարկվում ես մոտավոր կոպիտ ասած 35% չափով, այսինքն շահութահար գումարած ԱՀ-ի տարբերություն։ Հիմա այդ տարբերությունը ինքը արդեն ֆիքսել է, որ պիտի ոչ թե ֆիքսված այդ միջնորդավճարից հարկվես, այլ հարկվես գումարած 20%։ Մենք ուզում ենք գոնե այս պահին ինքը ինքնին դե շատ վատ օրենք է, չգիտեմ քեն այս օրենքը այս կառավարությունից որոշումը չի ընդունվել, ինքնին շատ վատ օրենք է, բայց այս պահին այս փուլում մեր առաջարկն է, որ գոնե 6 ամսով հետաձգեն տվյալ որոշումը, որպեսզի ճանապարհի ունենք մեքենաներ, տեղում ունենք մեքենաներ, բոլոր մեքենաները ֆիքսենք, իսկ եթե հետագայում 6 ամսից գործելու է այս օրենքը, նոր հաճախորդների հետ արդեն կիմանանք ինչ ձևով պայմանավորվենք, ինչ նախնական պայմանագրեր կնքենք, այս ձևով հարկվենք։